Երևանում կայացել է ԵԱՏՄ միջկառավարական խորհրդի նիստի ընդլայնված կազմով հանդիպումը, քննարկվել են ԵԱՏՄ շրջանակում արդյունաբերական կոոպերացիոն նախագծերի ֆինանսավորման աղբյուրներն ու մեխանիզմները։ Պաշտոնական այցով Հայաստանում է Իրանի արտգործնախարար Հոսեյն Ամիր Աբդոլահյանը, երեք տեղ է ունեցել Հայաստանի և Իրանի արտգործնախարարների առանձնազրույցը։ Նրանք նաև պատասխանել են լրագրողների հարցերին։ Այսօր Հոսեյն Ամիր Աբդոլահյանը կապանում մասնակցել է Իրանի գլխավոր հյուպատոսության բացմանը։ Հայաստանի Հանրապետության արտաքին գործերի նախարար Արարատ Միրզյանը բացման ունեցած ելույթում վերահաստատել է Թավրիզում գլխավոր հյուպատոսություն հիմնելու հայկական կողմի մտադրությունը։ ԵՄ-ն սկսել է Հայաստանի և Ադրբեջանի սահմանին իրավիճակի մոնիթորինգ իրականացնել։ ԵՀԿ-ն էլ պաշտոնապես հաստատել է, որ Հայաստան գնահատման առաքելություն կգործուղի։ Ինչ գործառույթներ են իրականացնելու այս երկու առաքելությունները։ Ազգային ժողովի նախագահն ընդունել է Եվրոպական խորհրդանի Հայաստանի հարցերով զեկուցող Անդրեյ Կովաչևին։ Քննարկվել են Ադրբեջանի հայատյաց հրետորաբանությանը, հայկական մշակութային և կրոնական ժառանգության ոչնչացմանը, ռազմագերիների հայրենադարձման առնչվող հարցեր։ Արայք Հարությունյանը հայտարարել է, որ շարունակելու են ապրել Արցախում ու ապրեցնել երկիրը։ Արցախի նախագահի հարցազրույցը տեղի հանրային հեռուստաընկերությանը։ Դրական եզրակացություն է տրվել կրթության բարելավման ծրագրի լրացուցիչ ֆինանսավորում վարկային համաձայնագրին։ Դիտեք այսօր 19:30-ին։